Բարի լույս, սարգելի հեռուստատի տողներ, Ֆորտունա մարզայինի եթերում գրքին բաց սենյակն է, և այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատելու են Էդգարը և Արփինեն։ Բարի լույս և բարի առավոտ։ Թող լույսը բարի լինի ձեզ բոլորիդ համար և սիրելի հեռուստատի տողներ, շատ ուրախ ենք, որ դուք ընտրեցիք հենց Ֆորտունա մարզայինը, և շատ հաճախ մենք մեզ անհարմար ենք զգում համեմատվելով շատ հարցերում, բայց մենք հիմա ձեզ ներկայացնել ենք արժեքներ, որոնք համեմատվելով դուք կարող եք շատ ավելի երջանիկ զգալ, և իրականում պետք է ուղղակի մենք գնահատենք այն, ինչ ունենք, և խնդրեմ առաջի արժեքը Արփինե ջան։ Առաջինը հետևյալն է, հարգելի ներեզ, եթե դուք այսօր արթնացել եք առողջ, ապա երջանկանալու առիթ ունեք, քանի որ 1 միլիոն մարդ 1 շաբաթ չեն կարող ապրել։ Եթե դուք պատերազմ չեք տեսել, չեք զգացել բանտում միայնություն, սով կամ տանջանք, սովի կամ տանջանքների չեք ենթարկվել, դուք ավելի երջանիկ եք, քան 500 միլիոն մարդ այս երկրականում, պատկերացրեք, դուք կարող եք 500 միլիոն մարդուց առաջ կանգնած լինել։ Այո, երրորդը հետևյալն է, սիրելիներս, եթե դուք կարող եք գնալ եկեղեցի առանց բանտարկության կամ մահվան սպառնալիքի, ապա դուք շատ ավելի երջանիկ եք, քան 3 միլիարդ մարդ, որոնք չունեն այդ հնարավորությունը։ Եթե ձեր սառնարանում որևիցե ուտելիք կա, ձեր գլխավերևում տանիք կա, ապա դուք ավելի հարուստ և երջանիկ եք, քան աշխարհի մարդկանց, պատկերացրեք 75%, այո, դուք 25% կարելի ասել հարուստների մեջ եք մտնում, եթե սառնարանում ինչ-որ բան կա և գլխավերևին տանիք։ Այո, հարգելիներս, այժմ գեղեցիկ երաժշտական կատարում է մեր եթերում, մնացեք Ֆորտունա մարզայինի հետ, հետաքրքիրը դեռ ձեզ է սպասում։ Մենք պետք է հիմա խոսենք շատ հետաքրքիր թեմայից, այն է, որ մենք կյանքում պետք է ուժեղ լինենք ինչ-որ բանի հասելու համար, բայց ուժը ոչ միայն ֆիզիկական է, այլ նաև հոգևոր, կամքի դրսևորում, և մենք հիմա ներկայացնում ենք բաներ, որոնք սովորաբար մենք անում ենք և մեզնից ստանում է բավականաչափ ուժ։ Այո, ինչպես նշեց Էդգարը, կյանքում յուրաքանչյուր իրադարձություն կամ արարք մարդուն բերում է կամ ուժ կամ խլում է այդ ուժը իրենից, այլ կերպ մենք կարող ենք ասել ներքին էներգիա, հա, որ պարագայում ենք մենք ստանում ներքին էներգիա, իսկ որ պարագայում մենք հրաժարվում ենք դրանից, անկախ մեզնից գնում է։ Առաջինը կներկայացնես Էդգար։ Խնդրեմ, ուրեմն մենք շատ հաճախ ասում ենք, այո, այն դեպքում, երբ իրականում ասում ենք ոչ, և սա մեզնից բավականին ուժ և էներգիա է տանում։ Այո, մեզնից նաև էներգիա է տանում այն ժամանակ, երբ լացելու փոխարեն մենք ծիծաղում ենք։ Սա մի փոքր պարադոքսալ է, հա, հնչում, հա, որովհետև շատ ժամանակ ասվում է, չէ, ծիծաղը հաղթահարում է ամեն ինչին, ինչևից է, սիրելիներս, եթե լացելու առիթ կա, փորձեք մի փոքր լացել։ Դա լիցքաթափում է, նաև ուժ են կորցնում, երբ չենք հանգստանում։ Այո, համոզում ենք ինքներս մեզ, որ պետք է մի փոքր էլ դիմանանք, սակայն հենց այդ ժամանակ մենք պետք է ինքներս մեզ հարց տանք, արդյոք ինչի համար մենք պետք է դիմանանք, երբ որ մենք գտնենք այդ հարցի պատասխանը, հաստատ արդեն կիմանանք, արժե դիմանել, թե շարունակել առաջ։ Նեղանում ենք մի մարդուց, ումից պետք է ինչ-որ բան ուզենք, և շատ հաճախ այսպես մտածում ենք, բայց հանկարծ չտավարը չլի, այսպես նայեց, այնպես նայեց, և այսպես վերաբերմունքներից եզրակացություններ ենք անում, բայց պարզապես կարող ենք խնդրել այդ մարդուց և ստանալ ինչ-որ բան, քան թե նեղանալ եզրակացություններ ենթադրություններ անելով։ Այո, մեզնից ուժ է գնում նաև այն ժամանակ, երբ որ մենք զբաղվում ենք ոչ մեր գործով, այսինքն մենք մեզ տանջելով զբաղվում ենք մի այնպիսի գործով, որը իր բնույթով մերը չէ և չի համապատասխանում ուղղակի մեզ։ Մարդը ինչ-որ մեկը անհետարքիր է, և մենք փոխանակ նրա այդ մեր փոխհարաբերությունները խզելու շարունակ փոխհարաբերվում ենք և շփվում ենք այդ մարդկանց հետ, փոխանակ, որ կարող ենք կտրել ուղղակի այդ հարաբերությունները։ Այո, մեզնից էներգիա է գնում նաև այն ժամանակ, երբ որ մեզ շրջապատող մարդիկ խոսում են միայն բացասական իրադարձությունների շուրջ, և նրանք իրենցից բացասական աուրա են տարածում, այդ իսկ պատճառով պետք է փորձենք շփվել ավելի դրական աուրայով մարդկանց հետ, կամ պարզապես մենք լինենք մեր շրջապատի դրական աուրը։ Չափազանց շատ ենք խոսում քաղաքականությունից, անշարժ գույքի գներից, խցանումներից և ոչ պոզիտիվ երևույթներից։ Եվ վերջապես, հարգելիներս, շատ ենք բանբասում, բանբասելը նախ առաջին հերթին ոչ միայն վնաս է այն մարդկանց, որոնց մասին գնում է խոսակցությունը, այլ նաև ինքներս մեզ, քանի որ այդպես մենք թունավորում ենք մեր ներսը, մեր հոգին, այնպես որ պետք է ավելի աչալուրջ ապրենք։ Շատ ու զգացմունքայնությամբ ենք պատմում այն մասին, թե ինչպես են ուրիշները ապրում։ Աշխատում ենք անհետաքրքիր և զզվեցրած աշխատանքի վրա։ Սա թերևս մի փոքր վերևում, որ նշեցինք, այդ կետին նման ինչ-որ բան է, և սովորաբար շատ-շատ ենք խոսում դրա մասին, որ սիրելի գործը, մարդու բնավորությունը, մարդու ընդհանուր այդ օրվա աուրան շատ է փոխվում, չէ՞։ Այնպես որ հարգելիներս, պետք է աշխատենք զբաղվել այնպիսի գործով, որը մեզ ավելի հաճելի է։ Այո,
նաև հաճախ վախն է ամենամեծ վամպիրը, էներգետիկ վամպիրը, որ մեզանից ստանում է էներգիա եւ ուժ։ Այո, սպասում ենք, ինչ որ մեկը կգա։ Այ հարց է, չէ՞, ինչ որ մեկի մոտ սպասում է, որ ծմեր պապը կգա, մեկը սպասում է, որ իր այս բարեկամը կգա։ Եվ այսպես ամբողջ կյանքի ընթացքում տվյալ մարդիկ, ովքեր սպասում են ինչ որ բանի, նրանք արդեն անկախ իրենցից սպասում են այդ իրադարձությանը եւ մինչեւ այդ ապրում են առանց հասկանալու։ Այսինքն այդ օրը գալիս է եւ հասկանում են, որ մինչ այդ նրանք չեն ապրել։ Այ ուղղակի ապրել են սպասումով։ Նաև բարկանում ենք մեզ վրա, համարելով մեզ անկարող, անհաջողակ, անարժան, եւ այսպիսով ինքներս մեզ համար կարծես էներգետիկ չարիք ենք ստեղծում եւ ինքներս մեզ կործանում ենք, ինքնակործանման ենք տանում։ Այո։ Հարգելիներս, այս բաժնում այսքանն էինք նախապատրաստել, հիմա դիտում ենք գեղեցիկ վարձահարդարական տեսահոլովակ, իսկ մյուս բաժնում կներկայացնենք այնպիսի իրադարձություններ, երբ որ մենք ուժ ենք ստանում, այնպես որ մնացեք Ֆորտունա մարզային եթերում։ Վերադարձանք տաղավար մեր շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներին, հիշեցնենք, որ եթերում բացսենյակն է եւ կարող եք մեզ նաեւ հետեւել օնլայն հարթակներով, ինչպես նաեւ մեր Facebook-յան էջում եւ այսպես։ Ուժ ենք հավաքում հարգելիներս այն դեպքում, երբ որ ձեռք ենք բերում նոր ծանոթություններ եւ մեր շրջապատը ավելի է լցվում հարուստ եւ դրական մարդկանցով։ Ահա։ Ստեղ ստանում ենք նոր գիտելիքներ եւ գիտելիքը մեծ պոտենցիալ ունի փոխելու եւ թարմացնելու մեր կյանքը։ Այո, մենք ներքին էներգիա ենք ստանում նաև ճանապարհորդելիս։ Մի քիչ ավելի բարի բունի մաստով ճանապարհորդելը շատ թանկ է, հաճույք է մեր ժամանակներում, սակայն գիտենք, որ շատ այլ հոգեբանական ճանապարհորդելու տեսակներ կան, այնպես որ փորձեք միշտ ճանապարհորդել։ Հաջորդը, հաղթահարում ենք մեր վախերը եւ կարծես թե շատ բաներում հենց հակառակն է, չէ՞, նախին բաժնի, ինչ որ ասում ենք, այսինքն հականիշներն են, հաղթահարում ենք վախերը։ Այո, ուժ ենք ստանում նաև այն դեպքում, երբ որ ինչ-որ նոր բան ենք փորձում։ Թերևս լինում են, չէ՞, դեպքեր, որ մենք չգիտենք արդյոք այդ նորը լավը կլինի թե վատը, բայց ամեն դեպքում հետաքրքիր է։ Եվ իհարկե, ինչ առավել կարող է նոր բանի հետ կապված լինել, եթե ոչ ստեղծագործությունը։ Չէ՞, նոր բան առել հենց դա ստեղծագործելն է։ Ստեղծագործում ենք ինչի մեջ կարող ենք, ինչ մասնագիտություն որ ունենք, եւ դրա մեջ փորձում ենք նոր արարություններ մտցնել։ Այո, իսկ ստեղծագործելը երբ է մեզ ավելի շատ ուշ տալիս արգելիներս, երբ որ ստեղծագործում ենք հաճելի մարդկանց հետ։ Եվ հաճախ մեր ստեղծագործությունների ժամանակ, երբ որ մենք հուսալություն ենք ապրում, ովքեր են մեզ հույս տալիս մարդիկ, մեր բարեկամները, եւ այս դեպքում շփվում ենք մարդկանց հետ, որոնք մեզ հավատում են եւ հույս են տալիս։ Այո, հաճելի ստեղծագործման ժամանակ հարգելիներս նաև հաճելի աշխատանք է, երբ որ մենք զբաղվում ենք մեր մարմնի մասին եւ այս պարագայում նաև մեզ օգնում է մեր տատիկը։ Սա երկի հետ կապ չունի, բայց դել են որ բռնի, այսինքն ստեղծագործելու հետ կապ չունի։ Ազատում ենք ֆիզիկական տարածությունը, հիշեք թե ինչպես եք ձեզ գում նոր վերանորոգված բնակարանում։ Այո, իսկ երբ որ ազատում ենք բնակարան, այնուհետև պետք է ազատենք էմոցիոնալ դաշտը, եւ այսպես պետք է հիշել թե ինչպես ենք մեզ գում, երբ հաջողվում է մոռանալ ինչ որ մեկին, որին պետք է իսկապես մոռանալ։ Ասում ենք ոչ, երբ պետք է ասել ոչ, ասում ենք այո, երբ պետք է ասել այո, ես անգամ գիտեմ, որ սրա մասին գիրք է գրված, ես ցավոք սրտի չեմ կարդացել, բայց ես շատ հաճախ կոպիտ որ ասում են խաթրագերի արտահայտությունը կա, չէ, ես ինձ այդպեսի մարդ եմ համարում եւ կուզեի նույնպես այդ գիրքը կարդալ, ասում է սովորիր ասել ոչ, եւ դա քեզ բավական իսկապես բաներից է, հոգեկան տանջանքներից է ազատում։ Պարզապես մի հատ ոչ է կարող է շատ ցավից փրկել։ Բայց այոնն էլ երբեմն շատ է, երբեմն չէ, ըստիս այոն շատ ժամանակ ավելի է օգնում։ Չէ, եթե դու ասում ես այո, դուքին բավարարվածություն ես զգում քեզ։ Նայած ինչ, եթե ընդհանրենք ասում են կտաս մի հատ ավտոմեքենա տանեմ, պատին խփեմ, այդ պահին այոն դժվար քեզ աջին փաճարի։ Այո, արգելիներս, եւ վերջինը, որ պետք է ներկայացնենք այս բաժնում, սկսում ենք անել այն, ինչ մեզ դուր է գալիս, սկսում ենք զբաղվել այն գործով, ինչը մեզ դուր է գալիս, սկսում ենք շփվել այն մարդկանց հետ, ովքեր մեզ հաճելի են, եւ այսպես ձեր կյանքը ավելի հետաքրքիր ու երջանիկ է լինում։ Իսկ այժմ տեսանյութ անի կողմից։ Թեև չգիտենք անին ինչ է հաճելի եւ ինչ հաճելի գործով են զբաղվում։ Ողջույն։ Արդեն իսկ հաշված օրեր են մնացել Օսկարի բուն մրցանակաբաշխությանը, բայց նախքան մրցանակաբաշխությունը պարզվում է, որ կա եւս մեկ ոչ պակաս ավանդական միջոցառում՝ Օսկար լանչը, որի ժամանակ Օսկարի համար պայքարի մեջ մտնելուց առաջ տեխնատները հավաքում են մեկ ընդհանուր սեղանի շուրջ։ Ավանդույթի համաձայն այս տարի եւս նախաճաշը տեղի է ունեցել Beverly Hilton հյուրանոցում։
Ռեժիսորները, դերասանները, սցենարիստները եւ բոլոր նրանք, ովքեր հավակնում են ձեռք բերել այդ բաղձալի արձանիկը, մեկ օրով մոռացել էին մրցակցության մասին եւ հանգիստ շփվում էին միմյանց հետ։ Նախաճաշի հյուրերից էին Լեոնարդո Դի Կապրիոն, Սիլվեստր Ստալոնեն, Լեդի Գագան, Ջենիֆեր Լորենսը, Մեթ Դեյմոնը, Ստիվեն Սփիլբերգը ու կինոինդուստրիայի այլ աստղեր։ Յուրաքանչյուր տարի գնալով ավելի ու ավելի է սրվում Լեոնարդո Դի Կապրիոյին Օսկար տալու հարցը։ Անարդարության զայրույթը այնքան է համակել երկրպագուներին, որ նրանք նույնիսկ որոշել են սեփական ժողովրդական Օսկարը հանձնել Լեոնարդո Դի Կապրիոյին։ Խոսքը Յակուտիայի բնակիչների մասին է, ովքեր սկսել են արծաթ հավաքել արծանիկ ձուլելու համար։ Մենք արդեն սկսել ենք միջոցներ հավաքել արցանիկի ձուլման համար։ Էսքիզը գտնվում է մշակման փուլում եւ նախնական հաշվարկներով կպահանջի մոտավորապես 100 000 ռուբլի, նշում է ակցիայի կազմակերպիչ մշակույթի ու արվեստի արկտիկան պետական ինստիտուտի դասախոս Տատյանա Եգորովան։ Մենք որպես կինոյի արվեստի նկատմամբ ոչ անտարբերում մարդիկ գտնում ենք, որ իրավունք ունենք մեր արցանիկը հանձնելու։ Օսկարն իսկ արդեն դարձել է հասարակ անուն միշար կինոմրցանակաբաշխությունների համար եւ մեր արցանիկը դրա հետ ոչ մի կարգ չունի, ավելացնում է Տատյանան։ Այս արցանիկը պատկերելու է մոնղոլոիդ ռասայի ներկայացուցիչի, որի ձեռքում գտնվելու է անոթ, իսկ այդ անոթի մեջ լինելու այն աստվածային ըմպելիքը, կումիսը, որից կերակրում են աստվածներին եւ ոգիներին։ Արցանիկի անոթը կպատրաստվի ոսկուց, իսկ ահա մարդը արծաթից, քանի որ արծաթը մեր մետաղն է եւ ավելի թանկ է գնահատվում յակուտիան, քան հենց ոսկին։ Արցանիկի մարդու հայացքը ուղված կլինի դեպի երկինք, քանի որ հենց այդ պահին է մարդը հասկանում իր առաքելությունը եւ լցվում հոգեվոր մեծ էներգիայով։ Իսկ Լեոնարդո Դի Կապրիոն մեզ համար մի մարդ է, ով ստեղծագործական ազատության խորհրդանիշն է եւ հասկացել է իր առաքելությունն ու պատվով այն կատարում է այս աշխարհում։ Վերջում էլ իր խոսքը վերջացնում է Եգորովան։ Եվ այսպես մինչ զայրացած երկրպագունները որոշում են սեփական արցանիկով պարգևատրել Լեոնարդո Դի Կապրիոյին, վերջինս ևս մեկ քայլի անում դեպի Օսկար, ստանալով լավագույն դերասան մրցանակը BAFTA 2016-ում։ Անգլիայի մայրաքաղաքում տեղի է ունեցել Բրիտանական կինոյի եւ հերզատեսային արվեստների ակադեմիայի BAFTA մրցանակաբաշխության արարողությունը։ Արարողության ժամանակ լավագույն դերասան է ճանաչվել Լեոնարդո Դի Կապրիոն իր Ալեխանդրո Գոնսալես Ինյարյուտի փրկվածը ֆիլմում դերակատարման համար։ Իդեպ այս ֆիլմն էլ հենց ճանաչվել է լավագույն ֆիլմ, իսկ Ալեխանդրո Գոնսալեսը որպես լավագույն ռեժիսոր։ Ինձ վրա բազմաթիվ բրիտանացի դերասաններ են ազդել, մասնավորապես ես կցանկանայի շնորհակալություն հայտնել պարոն Թոմ Հարդին, նշում է Լեոնարդո Դի Կապրիոն իր խոսքում, ինչպես նաև շնորհակալություն է հայտնում Ինյարիտուին, որը մրցանակ է ստացել որպես լավագույն ռեժիսոր այն բանի համար, որ իրենք իսկական ընկերներ են դարձել։ Չմոռանանք նաև, որ այս տարի BAFTA 2016-ից բացի Լեոնարդո Դի Կապրիոն հաղթող է ճանաչվել նաև Գիլդի մրցանակաբաշխության ժամանակ եւ ստացել Գիլդի բրոնզե արձանիկը։ Այսքանից հետո իսկապես որ մնում է միայն Օսկարը։ Կհանդիպենք։Բայց ու բարի առավոտ ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին, մեր գործընկերուհի Լիանան նույնպես մեզ նոր միացավ եւ բարի լույս։ Բարի լույս Լիանա ջան։ Ինչպես է դրամատրիսյունը։ Էլ չենք ասել, վերջ չենք ասել։ Դու մտնի, մտի, եթե եւ ասա, իմ տարածում շատ բարձր է եւ մենք ասենք առաջ։ Իհարկե, արդեն կարող եք չասնել։ Եվ անկից ասած մենք գիտենք, որ քո դրամատրիսյունը մեր հետ բարձրանում է մեզ մոտ։ Եվ այսօր ինչ թեմայի մասին ենք խոսելու։ Այսօր շատ մի հետաքրքիր թեմա է։ Դուք ընդհանրապես բարձրությունից վախենում եք։ Նրանց ինչ տեսակ բարձրություն։ Ես այո, բայց հաճելի վախ։ Իսկ եթե ձեզ առաջարկեն քայլել ինչ-որ թափանցիկ կամուրջի վրա եւ ներքևում շատ խորը կիրճեր լինեն, կհամարցացեք մտածելու բան է։ Ահա այսպիսի մի կամուրջը, կարելի ասել սարսափի կամուրջը, որը աշխարհում համարվում է ամենաերկար ապակե կամուրջը, գտնվում է Չինաստանում եւ
այն վերջերս էլ վերջերս է պատրաստվել, միացնում է երկու լեռներ Չինաստանում եւ սկզբից դա դրա փոխարեն եղել է փայտի կամուրջ, բայց կառավարությունը որոշել է այն դարձնել ապակու, բնականաբար զբոսաշրջիկներին գravelու համար։ Ապակու այս կամուրջը իրենց ներկայացնում է 300 մետր երկարությամբ կամուրջ, որը գտնվում է 180 մետր բարձրության վրա։ Այդքան բարձրության վրա եւ պատված է 3 շերտ ապակիներով, բոլորովին անվտանգ է, ինչպես մասնագետներն են նշում, եւ կարող է դիմանալ մինչեւ 220 կմ/ժ արագությամբ հասնող քամու եւ ջերմաստիճանի փոփոխություններին մինչեւ 60 աստիճան։ Իհարկե այս հատուկ սարքավորումների շնորհիվ այնտեղ նրա վրա կարելի է նույնիսկ թռվռալ, այդքան որ ապահով է, իհարկե եթե ինչ-որ մեկի համարձակությունը կների նման բան անել, քանի որ այն ապակուց է եւ ամբողջությամբ երևում է, թե ներքև ինչ է կատարվում, եւ այդ տեսարանը ամբողջովին կիրճերով, ձորերով, սարերով պատված տեսարան է։ Պաստորեն, մինչ այս ոչ մի դեպք չի գրանցվել, հա՞։ Չի գրանցվել, ճիշտ է, վերջերս ասում են, որ ապակիների առաջի շերտը մի փոքր ինչ-որ տեղ ճակել է, այո, անցորդներից մեկը ինչ-որ մետաղական իր է գցել եւ մի փոքրիկ վնասվել է, բայց կարճ ժամանակում այն կվերանորոգեն եւ նորից կաշխատի։ Իմիջալոց այս կամուրջը անվանել են քաջերի համարձակների կամուրջ, եւ ոչ բոլորն են համարձակում նրա վրայով քայլել, քանի որ շատ սահմռկեցուցիչ տեսարան է, եւ նույնիսկ ես տեսել եմ տեսանյութը, որ չոքեչոք են անցնում, նույնիսկ վախից կամ բռնվելով։ Այո, շատ հետաքրքիր, իսկապես վախենալու է, բայց ամեն դեպքում կարելի է։ Իհարկե կարելի է փորձել, որտեղ այն շատ մեծ քանակությամբ ադրենալին է հաղորդում օրգանիզմին եւ շատ լավ վայր է էքստրեմալ սիրահարներին այս վայրը հաճախելու համար։ Նշեմ, որ այստեղ հատուկ մասնագիտացված հատուկ նախապատրաստում անցած մասնագետներ կան, որոնք սիրով օգնում են անցորդներին եւ նույնիսկ ուղեկցում են կամ խորհուրդ են տալիս, ոգեավորում են։ Ինչպես քայլել, որ չվնասվի ապակին։ Շնորհակալություն անչափ հետաքրքիր ինֆորմացիայի համար։ Հուսամ մեր հերոսատոնը եթե չեն տեսել, մի առիթ կլինի նաև գուցե, թե գուցես մեր եթերով ցույց տանք, թե ինչ հետաքրքիր տեսան է ապահովում այդ ապակե կամ մուրճը։ Շնորհակալություն։ Այո, հարգելի ներս, այո, մենք պետք է դիտենք գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև տեղափոխվենք դեպի հյուրասրահ։ Ժամանակներից շատ ենք բողոքում տեղին անտեղի, մերթ անվանում ենք այն կիսադարը ու մերթ է լեղի, քննադատում ենք փրփրելու չափ, բայց ոչ մի բերան, ոչ ոք չի ասում բուժման ճամփեքն ու անունը դեղի։ Վերադարձել ենք տաղավար հարգելի հեռուստադիտողներ եւ այսօր վամ մեր հյուրն է Կորյուն Մանուկյանը, բանաստեղծ, մանկավարժ, բարի լույս։ Բարի լույս։ Շատ գեղեցիկ բանաստեղծություն էր, պարոն Մանուկյան, ինչպես է ձեր տրամադրությունը։ Տրամապես տրամադրությունս լավ է, բայց եթե գլոբալ մի քիչ շատ խորանանք, եթե գլոբալ ասենք, մասշտաբով վերցնենք, իհարկե ոչ այնքան, ասենք հաշվի առնելով մեր երկրի ներքին միջակայքը, արտաքին միջակայքը, բայց ասենք զուտ անձնական տեսանկյունից ես ինձ համարում եմ բախտավոր մարդ իմ ընտանիքի տեսանկյունից, երեխաների, իմ կնոջի։ Պարոն Մանուկյան, կարծում եք, որ նաև պետք է անցնի մարդ դժվարությունները, որպեսզի նաև ասելիք ունենա։ Եթե մարդը ծնվեր ամբողջությամբ երջանիկ վայրում, երջանիկ տեղում, գուցե այն ասելիքը չունենար, ինչ որ ասել եք դուք, չէ՞ կարծում։ Անպայման, միշտ էլ ամեն ինչը, ամեն ինչը, որ ասում է տարապանքի միջով, նա ավելի հիմնավորված է լինում եւ ավելի հիմնավոր է լինում։ Պետք է իհարկե անպայման փորձ ունենաս, թե չենց ինձ այնպես ոչինչից ոչինչ չի ստեղծվում, դա պարզ է, հիմքի վրա է ամեն ինչ դրվում։ Պարոն Մանուկյան, իսկ ինչպես եք սովորաբար սկսում ձեր առավոտը։ Ինչպես բոլոր մարդիկ երևի, հիմա ինձ համար շատ երջանիկ պահ է նաև այն, որ իմ թոռնիկը, թոռնուհին ինձ հետ է ապրում, աղջիկս եսպես ապրում են Ռուսաստանում, բայց իրենք նկատեցին, զգացին, որ ես մի քիչ առանց իրենց, առանց այդ փոքրիկ չեմ կարող, աղջիկս միշտ էլ ասում է, պապ ջան, ասում է, ես ոնց որ հանուն քեզ, ինձ մի քիչ այդ իմ զգացմունքները խեղդում եմ, զոհաբերում եմ, գիտեմ, որ դու իր հետ ավելի երջանիկ ես։ Մեր թորնիկով ենք զբաղվում,
այդպես տնա առօրյական գործերով։ Զգացում եմ, որ ընտանիքի մարդ եք, ընտանիքը ձեզ համար որպես արժեք։ Ընտանիքը որպես արժեք, դա ինձ համար բացարձակ արժեք է։ Ընտանիքի սրբությունը ինձ համար, ես մի քիչ պահպանողական մարդ եմ, և ինձ համար հայ ընտանիքը, ընտանիքի սրբությունը դա առավելագույնն է։ Դրանից ընտանիքի պատիվը, դրանից են կողմ ինձ համար ոչինչ չունի։ Պարոն Մանուկյան, մի փոքր էլ արդեն խոսենք մանկավարժական գործունեության մասին, հա, երբ եք սկսել։ Ես ուրեմն 85 թվականին ավարտել եմ Երևանի մանկավարժական ինստիտուտը, Աբովյանի պատմության ֆակուլտետը։ Գործողվեցի ժամանակ կիրովական էր, կիրովական աշխատել եմ ուսումնարանում 47 համար 47 ուսումնարանում դելագեր էր։ Հետո տեխնիկում եմ աշխատել, շինարարական տեխնիկումում։ Հետո դպրոցներում 10-րդ, քիչ 10-րդ դպրոցում մի տարի, մի 2 տարի 21 արջտում եմ աշխատել, էլի պատմաբան, ուսմասվար։ Իսկ կարելի ասել համարատի վերջ։ Երբևէ այսպես կարելի ասել Բաղդադել եք գյուղական համայնքում և Վանաձորում մանկավարժության տարբերությունը զգացվում է այնտեղ, երեխաների տարբերությունը, նրանց ծարավ ուսման մեջ, նրանց վերաբերմունքը ուսման նկատմամբ։ Ոչ, կան և ամեն ինչ հարաբերական է, կան և լավ սովորող երեխաներ գյուղում, և հակառակը և նույնը և քաղաքում կան, և ասենք կամ երեխաներ կան, որ իրոք ասենք ամեն մի դասարանում բնական է, որ բոլորը նույն մակարդակի չեն կարող լինել, հենց լսարան ես մտնում, կամ դասարան ես մտնում, մի քանի երեխաներ համար ոնց որ, բայց իհարկե բոլորը քո հայացքի ներքո են, քո ուշադրության կենտրոնում են, բայց նույն երեխաների հետ աշխատել իհարկե շատ հաճելի է, ու բոլոր տեղ էլ կա, ամեն ինչ է կա։ Մանկավարժական գործունեությունն եք ավելի վաղ սկսել, թե որպես գրող ձեր գործը։ Ճիշտ ասած, ես մինչև հիմա էլ ինձ գրող չեմ համարում, դա մի քիչ անպակորգոր բանը, չնայած այդտեղ մի հատ բանասեղություն ունեմ, որ ասենք պոետ լինելն էլ մի բան չէ կյանքում, սրտիդ վրա ես արյունով գրում, իսկ դա այդպես չէ, ոչ ժամանակի, ոչ և ժամանակի, և մարդկանց կողմից քեզ չկաներում, սա ես ընդհանրապես իմ կարծիքն է պոեզիայի մասին, ոչ թե ես ինձ ասենք համարում եմ պոետ այդ ասելով, այլ իմ վերաբերմունքն է պոեզիան։ Հիշում եք առաջի գործը ինչպես ծնվեց, երբ ծնվեց։ Ես դպրոցական տարիներին էի գնում, պամֆլետներ երեխաների վրա, ֆելետոններ, այդ ձև արձակ չապացող գործեր, հետո տարեվերջյան միշտ էլ մեր դպրոցում պատի թերթ կար, ասենք ձեռագիր գրում էինք, հետո ավարտական դասարանում միշտ էլ երևի մինչև հիմա այդ տրադիցիան կա, պատի թերթ էինք ցուցարում, որ ենք ասենք տարեվերջյան այդ զանգի կապակցության բնասերություն էի գրել, այդ դպրոցական տարիներից, իսկ ուսանողության տարիներին ասենք կային դասախոս առարկաներ, որոնք դե հիմա էլ երևի կա ոչ մասնագիտական, մի քիչ հեռու մասնագիտությունից, երկրորդական մեզ համար, այդ ժամերին լեսնում բանասերություններ էի գրում, և դասամիջոցներին ներսում էինք։ Երբ որ սիրահարվեցիք, սիրեցյալին գրեցիք նամակ, հենց այդ բանաստեղծության տեսքով, այսինքն նման բանով փորձեցիք գրավել և ձոնել ինչ-որ բանաստեղծություն։ Իրենք են գրավել կարտավով։ Այո, պարոն Մանուկյան, հատկապես որ թեմաներն են ձեր բանաստեղծություններում գերակշռում։ Այդ երկում էլ կա, որ ասենք ինձ համար էլի սրպազնագույն թեմաները, իհարկե ես հայրենիքի մասին հետո եմ սկսել գրել, որովհետև հայրենիքի մասին գրելու համար պետք է ավելի լուրջ տարիք լինի և ավելի լուրջ մտածողություն լինի, և դու կարողանաս հայրենիքը քո միջով անցկացնես։ Այնք բնական է, փոքր երիտասարդ տարիքում սեր, ինձ բնություն, ձև մորս մասին բանասերություններ ունեի գրած, հիշում եմ բանակից մորս մարդ 8-ը շնավորեցի չապացու բանասերության, բավականին իհարկե իմ գրքերում չկա, դրանք ես համարում էի, հիմա այլ հիշում եմ այդ բանասերություն անգիր, թոտովանքներ էի համարում դրանք, ձև։ Ես ինձ համար մի հետարքիր ուշագրավ բան հայտնաբերեցի, որ անջում է օրը արդեն և աչքերն են կուլգնում, լույսն է սմքում հայացքի դեմ, մութը պարկել է ձորում, մութ նուր որ է ձոր ու գիրճից կհոսի սար ու դաշտեր,
եւ երկինքը պայծառ ու ջինջ կդառնա սև մթան կեր։ Մթից նեղված լույսը դողդոջ տներում կծվարի, վախը տկար հոգիները կենթարկի ավարի, երբ լույսերը նորից վառվեն, հույսը կծաղկի կամած, բայց միշտ մթան մեջ կմարվեն հոգիները թալանված։ Իսկ ձեզ համար ինչ որ ուշագրավ հենց ձեր կողմից սիրելի գործ կա, որ հատկապես իմեք այդ գործը։ Իմ բանասերությունից։ Ես ընդհանրապես եւ իմ գրքերը իհարկե ցանկ գրքեր ասելով եւ իմ գրքերը եւ իմ բանասերությունները ես դրանք համարում եմ իմ հոգեժառանգները։ Եթե ամեն ինչ է դու քո մեջով ես հասկանում ու գրում ես դրանք, ինձ համար կարելի ասել բոլորն էլ հոգեհարազատ են, բայց իհարկե կան նաեւ սիրված բանասերություններ։ Կասեք ինչ որ բան ես համար։ Ոնակ ես գալե։ Այո, իհարկե։ Կերքում ես սիրո մասին բավականին հետաքրքիր։ Հարգելի հեռուստադիտողներ, մինչ պարոն Մանուկյանը կգտնի իր սիրելի գործը, ես էլ թերևս կարդամ իմ սիրելի գործը, որը հենց նոր գտա։ Ուզում ես քեզ պատեպատ տուր, քո բաժինը սա է։ Փոքրիկ բախտ է, բախտի փշուր, հաշվիր, որ մեծ սար է։ Թե բաժանեն աշխարհը հալալ, քեզ այսքան չի հասնում։ Այնպես որ միշտ եղիր ուրախ, դու շահած ես կյանքում։ Թերևս սա այսօրվա մեր եթերին համապատասխան էր, չէ՞, սա նույնպես ուժ եւ եռանդ է տալիս հարգելիներս։ Եվ պարոն Մանուկյանը գտավ։ Ես ձեր մոտ լավ ասացում եմ, դե դերևի բանասերությունը կարդացեք։ Խնդրեմ։ Եվ այսպես։ Ինչ եմ ուզում իմ այս կյանքից, իմ արևից ամբրան։ Միշտ բոլորի բեռը տանեմ, երբեք բեռ չդառնամ։ Աստծո օրը աղերսում եմ ես իմ բաժին Աստծուն, հոգս չլինեմ ուրիշների հոգսերին տամ լուծում։ Թեկուզ իմ մեջ մռայլ լինեմ, ինքս ինձ ասեմ, ավաղ, ուրիշները ինձ տեսնելիս ժպտան, լինեն ուրախ։ Ինչ էլ լինի, ապրեմ թեթև, չզգամ, որ կյանքս անցավ, իսկ երբ գնամ ինձնից ետև, չեղնի ոչ դարդ, ոչ ցավ։ 40-որ համբարնալուց առաջ ներկայացման մեջ մի այսպիսի միտ կա, ասում է բանաստեղծը այնտեղ կերպար կա եւ ասում է, եթե աշխարհը մեր գործերով, իմ գործերով գոնե մի փոքր չպետք է փոխվեր, ինչի համար է գրածած։ Հավատում եք, որ գործերը կարող են մարդկանց մեջ ինչ որ բան փոխել, դեպի լույսը, դեպի լավատեսությունը, դեպի բարին։ Հավատում եմ, բայց նաեւ պետք է ասեմ ավաղ, որ մեր օրին ընթերցասիրությունը մի քիչ քչացել է։ Գիտեք ինչ, ես միշտ ցավով եմ ասում այս ներքևում, որ փողոցում գետնի վրա այդ գրքերն են վաճառում։ Ոնակ այդ գրքերը մենք ինչ տարապանքով ենք ձերբերում, կամ աշխատում ենք շարչարում ենք այդ գրքերը, չենք կարող մենք գտնենք։ Կամ Սևակի հատորը, հատորները, Համոսայանի հատորները, Չարենցի հատորները շարված են ու մարդիկ անտարբեր ասում են դրա կողքով, այդ ամենի կողքով։ Եթե ասենք այդ նման մեծությունների գրքերը, երևի թե դավ դիհակի դրան հանճարեղ երկեր են, հանճարեղ մարդկանց գործեր են, բայց դրանք չպետք է գետնին մնան։ Իսկ ասենք ինձ նման այդ մարդու գրքերը բնական է, որ սրանք չեն տարածվի ու ես չեմ կարծում, որ ասենք ինչեւ ընթերցողներին հասնել է սրանք։ Ես ուղղակի հայտարարում եմ, որ կարող եմ իմ հեռախոսի համարը կթողնեմ ձեզ մոտ, ովքեր որ կուզենան ասենք իմ գրքերը ունենան, ես բոլորին նվիրում եմ գրքերը, թող վերցնեն կարդան։ Շնորհակալություն նման մեծապատասխան համար։ Կարծում եմ ամեն դեպքում սրանք լույսի պատառիկներ են, որ ամեն դեպքում գրավեն մարդկանց եւ կարող են ինչ-որ մեկ առաջարկի ասի կարդա հրաշալի։ Այո, իսկապես եթե կարդում ես ու զգում ես քո հոգուն հարազատ է, ուրեմն շատ-շատ ավելի մարդկանց հոգուն եւս հարազատ կլինի։ Պարոն Մանուկյան, այսօրվա մեր եթերաժամը մոտեցավ իր ավարտին, եթե ունեք խոսք մեր հեռուստադիտողին, խնդրեմ, եթերաժամը ձերն է։ Ես հեռուստադիտողին ուղղակի խնդրում եմ, որ իրենք նախ կարդալուց ինչ էլ ու որ կարդան, նրանք ուշադիր կարդան։ Սևակը Սևտողերը ունի, չի ասում, ես կարդում եմ եւ հասկանում, պետք է ասենք ուշադիր կարդաս, եւ որ դու կարդացածը հասկանաս։ Ես խնդրում եմ, որ իրենք լինեն ընթերցասեր, լինեն ազգասեր, լինեն հայրենիքի արժանի զավակները։ Մեր հայրենիքը լավ մարդկանց կարիք այսօր շատ ունի, եւ փառք ասում ենք, լավ մարդիկ, լավ մտավորականներ, լավ երիտասարդներ շատ ունենք, եւ ուղղակի մենք ինչպես ընդունված ասել, որ ամենաթանկ կապիտալը մարդն է, դա դեռ գալիս է Ստալինի ժամանակներից, եւ թող այդպես լինի, ամենաթանկ կապիտալը թող մնա մարդը մեր ուղին։ Մարդը գնահատված լինի բոլոր առումներով։ Այո, ձեզ նույնպես շնորհակալություն, պարոն Մանուկյան, հաճելի զրույցի համար։ Իսկ մենք հարգելի հեռուստադիտողներ լսում ենք գեղեցիկ երաժշտական կատարում։ Thank you.
Սիրելի հեռուստատեսողներ, մենք շարունակում ենք ապրել, արարել եւ չգիտենք թե մեր օրգանիզմում ինչեր են կատարվում եւ պատկերացրեք մի ամբողջ, կարելի ասել, գործարան է աշխատում եւ բազմաթիվ ֆունկցիաներ են տեղի ունենում եւ ամենակարևորագույն մեր օրգանիզմում բաղադրիչը դա արյունն է եւ ասում են որ մարդու մեծահասակ մարդու սիրտը մոտ 10,000 լիտր արյունն է մղում դեպի երակներ եւ ամբողջ մարմինը։ Այո։ Եվ մենք հիմա կխոսենք արյան կարևոր հատկանիշներից եւ տեսնենք թե ինչ է անում արյունը։ Այո, հետաքրքիր փաստեր արյան մասին, առաջինը հետեւյալն է։ Ավստրալացի 74-ամյա բնակիչ Ջեյմս Հարիսոնը արյուն է հանձնել մոտ 1000 անգամ, նրա արյան մեջ կան այնպիսի հակամարմիններ, որ նա կարող է փրկել նորածին երեխաների, որոնք տարապում են անեմիայով, եւ ասվում է, որ նրա դոնորության այդ հաշվին փրկվել է մոտավորապես միջին հաշվարկով 2 միլիոն նորածին երեխա։ Կարող է արդյոք մարդը ապրել առանց զարկերակների։ Այո, ապացուցել են ամերիկացի Կրեյգ Լյուիսին բուժող բժիշկները եւ նրան չեն ուղղում նույնիսկ կարդիոխթանիշները։ Արդյունքում հիվանդի սիրտը ստիպած հեռացնում են եւ նրա տեղը դնում են արհեստական սիրտ, որը արյունը մղում է դեպի երակները, որի շնորհիվ անընդհատ շրջապատույտի մեջ էր արյունը։ Հիվանդը կենթանի էր, սակայն նրա մոտ բացահայտվում էր զարկերակը, իսկ ԷԿԳ-ի վրայի ուղեղկիցը ուղիղ էր։ Այո, հետաքրքիր այլնի նորություն կա Ճապոնիայից, ճապոնացիները միշտ մեզ փորձում են զարմացնել, նրանք շատ ուշադրություն են դարձնում արյան խմբին, եւ նրանք կարող են աշխատակիչ ընդունել մարդուն թեկուզ եւ միայն նրա համար, որ արյան խումբը չի համապատասխանում այն տվյալներին, որով որ նրանք ցանկանում են լինի այդ մարդը, եւ այսպես առաջին արյան խմբի մարդկանց նրանք ասում են, որ շատ ինքնավստահ մարդիկ են, երկրորդ խմբի մարդիկ ավելի շատ մեկուսացված, վստահելի, երրորդները ունեն խելք փառասիրություն, այո, երրորդը իմ մասին է, խելք փառասիրություն, եւ չորրորդը հավասարակշռություն, եւ ինչպես նշեցի հարգելիներ, նրանք այնքան շատ են ուշադրություն դարձնում այս խմբերին, որ աշխատանքի ընդունելիս հետևում են նախ առաջին այս կանոնին։ Շատ հետաքրքիր է նաև մի հետաքրքիր ինֆորմացիա, որ անկեղծ ասած ինձ համար նույնպես հայտություն էր, փաստորեն շատերը սխալում կարծում են, որ կորիդայում ցուլը հարձակվում է մատադորի վրա, արյան կներեցեք կարմիր գույնի պատճառով, երբ որ այդ կտորը պահում են, բայց փաստորեն ցուլերը գույն չեն տարբերում եւ նրանք կարմիր գույն ընդհանրապես չեն տարբերում, դա արված է մի պատճառով, որպեսի ցուլի արյունը կարմիր այդ կտորի վրա չերևա։ Չերևա։ Այո, իսկապես շատ հետաքրքիր փաստ էր։ Հաջորդը հարգելիներս, հետևյալն է. ականջին դնելով ծովային խխունջի խեցին կարելի է լսել ծովի ձայնը, թերևս մեզ է թվում, որ մենք լսում ենք ծովի ձայնը, քանի որ դա ավելի շատ մեզ եւ մարդկանց շրջապատող այո ձայներն են, որոնք ռեզոնացվում են խեցու մեջ։ Այդ ձայներից մեկն է նաեւ արյան հոսքը երակներում, այո, եւ այդ էֆեկտը կարելի է ստանալ կորացած ափը ականջին մոտեցնելուց։ Հետաքրքիր է շատ։ Նաև Անտարկտիդայի սառույցներում բնակվող ձկները ունեն անգույն արյուն, նրանցում չկա էրիտրոցիտներ եւ հեմոգլոբիններ, այդպիսի յուրահատուկ արյան կառուցվածք օգնում է սպիտակ արյուններին բնակվել մի շրջապատում, մի միջավայրում, որտեղ զրոյից ցածր է ջերմաստիճանը, եւ նրանք այդ սպիտակ արյան շնորհիվ կարողանում են ապրել եւ չսառչել։ Այո։ Հետաքրքիր փաստերը արյան մասին այսքանն էին հարգելիներս, այժմ ված սենյակի եթերում 6 կադր։ Սիրելի հեռուստատեսողներ, եկավ այն պահը, երբ մեզ այցելում է մեր տատիկը, եւ այս անգամ նա հրաշալի բաղադրատոմսով է եկել, եւ այդ բաղադրատոմսը վերաբերում է մեր լյարդին։ Մեր լյարդը շատ հաճախ լցվում է տոքսիկներով եւ այն խանգարում է մեզ նիհարել։ Այո, շատ հաճախ մենք դիմում ենք տարբեր միջոցների, նայում ենք համացանցում ինչպես նիհարել, բայց հենց լյարդը պատասխանատու է նաեւ մեր նիհարելու համար, որը տոքսիկներից մաքրում է այս վերնշված բաղադրատոմսը, որը պետք է ներկայացնի արդեն։ Այո, որը կներկայացնեմ ես հարգելիներս, բաղադրության մեջ հետևյալն է գնում: 3 կիտրոն, 1 բաժակ կտրատած մաղադանոս, 5 շոգե խաշած նեխուր եւ 6 բաժակ ջուր։ Հետևյալ բաղադրիչները պետք է լցնենք բլենդերի մեջ, խառնենք, վերջում միայն ավելացնենք ջուրը եւ ստացված հյութը պետք է օրական խմենք 3 անգամ ուտելուց առաջ 2 բաժակ։ Եվ այսպես պետք է կրկնենք 3 օր շարունակ, 7-ից 10 օր ընդմիջում ենք տալիս, այնուհետև այս հյութը կրկին օգտագործում ենք օրը 3 անգամ ուտելուց անմիջապես առաջ, եւ այսպես հարգելիներս, մեր տատիկն ասել է, որ իսկապես լիարդին օգտակար հյութ է, նաեւ համեղ։ Բաղադրիչներից զգացում է, որ նաեւ համեղ է, այնպես որ օգտագործեք այս հյութը եւ թող առողջ մարմնում առողջ հոգի տիրի։ Չէ՞։ Այո, իսկ հիմա կդիտենք տեսանյութ, որից հետո կվերադառնանք մեր վերջին բաժնի համար։
Սիրելի հեռուստատեսողներ, մեր վերջին բաժինը պակաս հետաքրքիր չէ եւ այս դեպքում մենք պետք է ներկայացնենք 10 մոտիվացնող մտքեր եւ առաջինը սա է. Մարդու առաքելությունը ապրելն է եւ ոչ թե գոյատևելը, Ջեք Լոնդոն։ Այո, իսկ Ջեքսոն Բրաունն էլ ասել է հետեւյալը. Մի ասեք, որ դուք ժամանակ ունեք, դուք ունեք այնքան ժամանակ, ինչքան որ ուներ Միքելանջելոն, Լեոնարդո Դա Վինչին, Թոմաս Ջեֆերսոն, Էյնշտայնը եւ այլ ժամանակները։ Այո, ուղղակի մենք ենք ողոքում, թե իբր ժամանակ չունենք։ Ձգտելով անհասանելին, մենք կատարում ենք անհնարինը, Ռոբերտ Արդրի։ Իսկ Էրնեստ Հեմինգուեյն էլ ասել է հետևյալը. նա ով անընդհատ թափահարում է իր էրուդիցիան և կրթվածությունը, չունի ոչ մեկը, ոչ էլ մյուսը, այնպես որ եկեք ամեն լինենք մեր գործերի և հատկապես խոսքերի մեջ։ Կիպլինգը նշել է, որ նա ունի 6 հավատարիմ ծառա և նրանց շատ շնորհակալ է, ահա թե որոնք են նրանց ծառաները։ Ով, ինչու, երբ, ինչ, որտեղ եւ ինչպես։ Այս հարցերը նրան օգնել են ավելի առաջ գնալ եւ շատ օգտակար են եղել։ Եվ բոլորիս կարող են օգնել այդ հարցերը, եթե մենք յուրաքանչյուր ինչ որ պահիթ մենք այս հարցերը տանք ինքներս մեզ։ Եվ այսպես, հիմարություն անելու իրավունքը անձի զարգացման երաշխիքներից մեկն է։ Հետեւյալ գեղեցիկ եւ իմաստուն խոսքերն էլ պատկանում էին Մարկ Տվենին։ Շատ բան չի պահանջվում մարդուն կործանելու համար, պետք է նրան համոզել, ուղղակի որ նրա կատարած գործը ոչ մեկին պետք չէ, Դաստայևսկի։ Իսկ Ֆրիդրիխ Նիցշեն ասել է. «Այնինչ ինձ չի սպանում, դարձնում է ավելի հզոր»։ Գաբրիել Գարսիա Մարկեսն է մի շատ հետաքրքիր միտք արտահայտել. հնարավոր է այս աշխարհում դու ընդհանրապես մարդ ես, բայց գուցե ինչ որ մեկի համար այդ մարդը մի ամբողջ աշխարհ է, այսինքն դու կարող ես ինչ որ մեկի համար մի ամբողջ աշխարհ լինել։ Այո, եւ սա հաստատ ճիշտ է։ Այո։ Եվ այսպես հարգելիներս, վերջինը ամփոփիչը եւ ինձ թվում է ինձ համար ամենակարևոր եւ ամենասիրելին։ Երբեք ուշ չէ դառնալ այն մարդը, որի մասին դու երազում ես։ Հետեւյալ խոսքերը պատկանում են Ջորջ Էլիոտին եւ իսկապես այնպիսի խոսքեր են, որ ավելի պայքարելու, աշխատելու ուժ ու եռանդ են տալիս։ Այնպես որ աշխատենք, փորձենք դառնալ այն իդեալը, որը որ ամբողջ կյանքում մենք փորձել ենք ստեղծել։ Անշուշտ Ափնեջան եւ հատկապես չենք մոռանում այդ երազանքին ու ուղղված նաեւ գործը, ինչ որ փոքրիկ թե կուզանշան, բայց ինչ որ բաներ անել, որ կտանի կհասնի դեպի երազանքին եւ զուտ պարզապես չնստենք ու երազենք։ Անպայման, եթե ինչ որ զուգահեռ երազանքին մղող բաներ անենք, անպայման տեղ կհասնենք գոնե ինչ որ չափով։ Իսկ դուք մի դա թարեք երազել եւ մնացեք Ֆորտունա Մարզանի հետ միասին։ Ստեսություն։ Հաջողություն։